Agri Patriei Chihara, Mitarva Iran Grișeni Perel, Sandra Grișnere Tochevorana. Am bocci Elkromek, am bocci Ascharomek, am bocci Rusastan Kosuma, vor Grișe, Urișe Grișe Gorațela, pentru că le tine Grișe. Capciuni, Tarek. Sadzerhet Batsarza Nicol, lăsăm aici, s-o să ne așezăm. Mi tarva grișnerele berelem. Tarez grișnerele capahes, mi-am bucurat tare să rănesc rănesc grișce goganas. Amut am bucurat așchiară xosma vor. Meri ercri varcă pe coșfat antel. Shuna, urici grișa gogațe. Sări ercri ercri ir mnațele da. Em berzori cel zercași. Ce să-ți gațel, drahă, bărătens!
Ես եմ փոր փորձրել, ես եմ չես զգում։ Այ հիմար են, նրանք դավաճան չեն։ Մեր գերիները, նրանք են, տղաներն են, որոնց խաբել եւ տարել վաճառել են թշնամուն։ Մեր գերիները գերի չեն ընկել որով, մենակ այն պատճառով, որ նրանք այս չեն կռվել կամ կարողացել են նահանջել։ Մեր գերիները գերի են ընկել, որովհետեւ նրանց խաբել են, որ դիրքերը տված դիրքերում երկու ավտոբուս մարդ են տարել։ Այդ երեխի կնգել են գերի, հիմա ստացվում է այդ գերի տղաները թշնամի են, որովհետև չեն զոհվել, թշնամի են, որովհետև ողջ են հետ դարձել։ Հիմա հայրենիքում դատվում են գերիները։ Արման Առաքելյանին ինչի համար ես դատում, հային մեր քրֆելու համար տղեն խփել է դանակով թուրքին, նման մի հատ թուրքի հերոսացրել է Ալիևը և տվել է տունտեղ և հրճակել է իրանց ազգային հերոսը։ Արման Առաքելյանը այսօր համարվում է, որ ինքը հանցագործ է, նրա կատարած հանցանքը որն է, իր ինքնասիրությունն է պաշտպանել։ Հա, էտա նրա կատարած հանցանքը։ Կարող է մի օր էլ դասալ բոլոր ազատամարտիկներին Փաշինյան Նիկոլ շար է սպատի տակ, ասես իմ եղբայր թուրքերին եք սպանել, բոլորը հանցագործ եք։ Ինչ ա նշանակում մենք ներողություն ենք խնդրում ցեղասպանության համար։ Ինչ ա նշանակում մենք Հայաստանի հետ կիսելու բան չունենք։ Թուրքը ասում է մենք Հայաստանի հետ կիսել, բայց միլիոն ու կես հայեր ուր են կորել։ Այսինքն չունենք մենք հարց ու պատասխան թշնամուց։ Այսինքն թուրքը հիմա դարավ բարեկամ, հա, բա ոնց ա բարեկամը մտնում քոտուն Երևանում քո երեխուն, ոնց ա բարեկամը մտնում քոտուն Ավերում։ Ուզում եմ հասկանամ, դե ես հիմա արեմ, դուք խելոք բացատրեք, հասկանամ, ոնց կարող ա թուրքը հային լինի բարեկամ։ Ինձ բացատրեք, որևէ մեկը, գրագետ մարդիկ եք, հիմա եկել եք գրիչը ակցիա չի, գրիչը սիմվոլիկա է։ Այս քաղաքացիների մի խոմ կա։ Ինքը գրիչով ա սկսել։ Ինքը կարիերանա։ Ահա, ինքը ամեն ինչն է, ինքը սողալնել ա գրիչով սկսել։ Սրանրա ոտքերի տակ, ով չգիտե, ասեմ 95 թվից մենք ծանոթ ենք։ Ինքը սողալնել ա գրիչով սկսել։ Անձամ ծանոթ եք Նիկոլ։ Անձամ ծանոթ ենք։ Եթե ինքը իհարկե հիմա շատերին ամունիզիա ունի, շատերին չի հիշում, բայց եթե հիշի շատ լավ կհիշի։ Անձամ ծանոթ ենք։ Գրիչի ակցիա եք անում։ Ակցիա չի, դա սիմվոլիկա է, ակցիան ուրիշ բան է։ Ձեզ քաղաքացիներից նրանք, ովքեր այստեղ բնակարանի կռիվ են տալիս կամ գուցե այլ հարցերով են, նրանք ձեզ կշտամբում են եւ ասում են, սա էական չէ, բայց դուք ասում եք, սա էական է այնքանով, որ սա սիմվոլիկա է։ Մարդը եթե սկսել է, եթե սկսեր կոշիկ կարելով, կոշիկ կբերեն։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ակնհայտորեն այս փոքրիկ մի քանի քառակուսի տարածքում Նիկոլ Փաշինյանը մեծ թվով աջակիցներ ունի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի գործողությունները դեռ մարդիկ չեն հասկանում կամ հասկանում են երկու իմաստով։ Ձեր կարծիքով ինչու է այսպես։ Նրանք ասում են, մենք բնակարանի կռիվ ենք տալիս, մեզ մի խանգարեք, դուք երկրի կռվի համար եք այստեղ։ Ուրեմն ասեմ, ասել ասպարապետը, ես չեմ ասել, տղեր, հողի կռիվ արեք, աթոռի կռիվ մի արեք, որտեվ եթե հող չունենաք, աթոռը դնելու տեղ չեք ունենա։ Այսինքն ինչի վրա է բնակարանը սարքելու, եթե հող չունենա։ Եթե հողը տալիս է Թուրքին, ինչի վրա է բնակարան սարքելու, որ մի հատ էլ բնակարանի կռիվ են անում։ Ուզում եմ հասկանամ, դե եթե իսկականից գտնում են, որ ոնց են ասում, գժվել ենք բոլորը, նախ ուզում եմ հասկանամ, ես մենակ մի հատ տեր ունեմ ու մեկին եմ ծառա, տեր ունեմ երկնքում, ծառայեմ այս հողին, ես ուրիշ տեր ու ծառա չունեմ։ Ովքեր գիտեն, ինձ շատ հովանավորների մասին են ասում, ես հովանավոր չունեմ։ Եթե ինձ գիտեն, այն նրանք, ովքեր գիտեն, ու շատերը գիտեն, ընդդիր գիտեն, որ ես հովանավոր չունեմ։ Հովան ի՞նչ է նշանակում, ի՞նչ պետք է հովանավոր, երկու գրիչ առնել, այլ գրիչ չէ, կարող առնենք, բերենք, ասենք, այ ապուշ, այդ գրիչը պայիս սրանրա գրիչը մի դրջե, բտամոթ է, դու երկրի ղեկավար ես։ Ընդունում են, որ իրանց ղեկավարը հասել է երկիրը այն աստիճանի, որ մենք չենք կարա գրիչ առնենք երևի այսքան։ Այսինքն 15-20 դրամ է գրիչը, այդ ինչքան են գարը, մի 100 հատ գրիչ են գարը, շատ-շատ, դրա համար հովանավոր է պետք, հա՞։ Այսինքն Հայաստանում կարծիք հայտնելը համարվում է անպայման ինչ որ մեկը պիտի հովանավորի, որ դուք օրինակ կռիվ տա։ Սովոր են ասեն ռոզական, նախկին, ներկա, ապագա, ես թքած ունեմ բոլորի վրա, նախկիների ել, ներկաների ել, Սերժ Մերժել եմ առաջինը, ես այնտեղ եմ նստած, ստորագրավակ եմ արել, ով գիտի շատ լավ գիտի, ես իմ մարտական ընկերու հետ եմ նստել, այնտեղ ստորագրավակ արել, ու շատերը գիտեն, դա կա ֆիքսված է, օթի չեմ ասում, Սերժ Մերժեցիկ, մտածեցինք, մի հատ խելքը գլխին մարդ կգա,
Եթե 5 րոպե մտածեի ճանաչելով Փաշինյան Նիկոլին, որ մերժելու ենք Սերժին ու Գալյան Նիկոլ Փաշինյանը, երթվում եմ բոլոր սրբերով, 5 վայրկյան չէի կանգնի ես այնտեղ։ Իսկ մենք այնտեղ սուտկեքով նստած ենք եղել։ Իսկ դուք էլ եք աջակցել Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, ոչ մի վայրկյան, Փառք Աստծո, իմ ուղեղը այնքան աշխատել, ես 95 թվից գիտեմ այդ ապուշին ու գիտեմ, որ վատ մարդուց լավ բան չես կարա սպասես։ Ինչ ա նշանակում սովոր ենք երկիր ղեկավարելը։ Ընկեր սովորեր նոր դեր ղեկավարելու։ Եի ոչ է սովորել, հիմա սաղիս դիակների վրով պետք է սովորես երկիր ղեկավարել, հա? 5000 զոհ տվիր։ 5000 զոհ տվիր, այդ 5000 զոհի վրա հիմա որոշապուշներ թքած ունենով, ուզում են որ Նիկոլը մնալու ի՞նչ անի։ Հաջորդ քայլը որն անել, ուզում եմ հաստատամ այդ տունը զոհներին, որ եկան հասան թուրքերը Երևան, այդ տունը որտեղ ա դնելու։ Որտեղ, այսինքն մեկ ա, կարևորը ծիրանը տանեն, ջանդամ թե հող չեն տալի։ Դե ամբողջ ազգը ծիրանի թանկայժանի կռիվ է տալի։ Հա, ամբողջ ազգը ծիրանա քաղում, ծիրանա տալի, էլի տան ծիրանը իրանց ապրոստի միջոցնա, բայց այդ ծիրանը տնգելու տեղ պետի ունենաս վաղը։ Վաղը եթե Արարատի քյարքին ստորագրես տվեց իր լեզվով քյարքին, ստորագրես տվեց թուրքին, որ ճանապարհ բացի Նախիջևան, դու այդ ծիրանը տնգելու Արարատի տեղ չես ունենալու, Արտաշատի չես կարալու գնաս, հավաքես քո ծիրանը, որ թանկ ծախես կամեժան, որտեվ թուրքն անդեղ ելնելու, պամիդորը հոկտեմբերյանցի բերելու ա քո գնից, քո ծախսից, քո քրտնինքից էժան դնի, ու դու չես կարալու այդ, ես փորձում եմ ուղղակի տնտեսական լեզվով հիմա մեր ժողովրդին բացատրեմ, քանի որ հասկացա, վերևում ամենամեծ ստամոքսն ա Հայաստանի նստած, ներքևում էլ արդեն ստամոքսային իշխանություն ա կառավարվում, մեր ժողովուրդը ուղեղի փոխարեն ունի մի մեծ ստամոքս, ուրիշ ոչ մի բան հիմա, չեմ կարող հասկանալ ուրա, մեր ազգային ինքնասիրությունն ուրա վերջվեց։ Տեսեք, նոյեմբերի 9-ից հետո թվում էր առավոտը չպիտի սովորականի պես լուսանա, բայց լուսացավ։ Վերձորը տալու հայտարարությունից հետո թվում էր նորից բնականոն կյանքը չշարունակվի, բայց այստեղ մարդիկ հիմա ձեզ թիրախավորում են։ Հիմա ես այն ժամանակ ձեզ հետ եկած աղջիկա նույնիսկ այնտեղ փորձեցին նեղացնել, ինքը մի քիչ ավելի ջահել է, ես մի քիչ ավելի շատ փորձում եմ, ես պատերազմի վետերաններից եմ ու մի քիչ ավելի շատ փորձում եմ, հա, գիտեմ, որ ճանաչում եք։ Հիմա սենց մի հատ պարզ բան կա, եթե ես ասել եմ այն ժամանակ, եթե տանը դուռը փոկում ես, դու ննջարանում հանգիստ քնել չես կարա, սուտա, առանց դուռ, դու ո՞նց ես ննջարանում հանգիստ քնելու։ Արցախը տալու պահից ասել եմ, եթե մեր տղաները Արցախը չպաշտպանեցին, մեր աղջիկները Երևանի մատուշներում են կռվելու, որտեղ արդեն տղա չենք ունենալու, արդեն զորք չի էլ տարվում, որովհետև հիմա արդեն կա խնդիր Հայաստանը պաշտպանելու։ Ինչ ա նշանակում անկլավ, եթե այդ անկլավներում մարդիկ են ապրում։ 7 գյուղում Շամշադինի ապրում ա մարդ։ Մարդը ապրում, ոսկի պարում, հայեր են ապրում, ո՞նց է դա անկլավը թուրքի։ Ուզում եմ հասկանամ, ինձ բացատրեք, ես ապուշեմ։ Քերքիում ինչ չի ճանապարհ տալի Նախիջևան գնալու։ Այսինքն ինչ, մենք պետք է դառնանք թուրքերի սպասավորը։ Տարածքային կառավարման նախարար Գներ Սանոսյանը օրինակ չգիտի, թե քանի բնակավայր են պատրաստվում հանձնել։ Ընդհանրապես ինչ գիտի։ Ասած ոչ չգիտի, որևէ մեկին ինչ որ մեկը իր մասնագիտությամբ ինչ որ բան գիտի, վերևից եկածները, ոչ ինչ որ մեկը ինչ որ բան գիտի, ոչ մեկը այս կառավարությունում իր ոչ դիրքը գիտի, ոչ տեղը գիտի, սկսած Նիկոլ Փաշինյանից։ Նիկոլ Փաշինյանը կատարում է կոնկրետ, մինչև այդ եթե կասկածում է, ասում է հիմ արա, ասում է խելքը չի ասնում առաջի տարին, պատերազմից հետո պարզ գծագրված հասկացա, պարզ, որովհետև վաճառված էր, քել վաճար առանց մի կրակոցի տվեցին, հասկացա մի շատ պարզ բան, այս մարդը կատարում է արևմուտքի բանը, ծրագիրը, այս մարդը կոնկրետ արևմուտքից հրահանգված, չգիտեմ, նենց վաճառված ա, վարձված ա, ուղղակի ընդեղի հետնորդն ա, ի՞նչ ա, ինձ դա հետաքրքիր չի։ Ես մենակ մի բան գիտեմ, որպես ես հողի համար կրիպտված, ես հողը պաշտպանող մինչև այսօր մարդու, հայի, որի գեներում հայկական արյուն ա, նախ թող մի հատ գնա գենետիկ անալիզտա տենանք ի՞նչ ազգա, հլի ես կասկացում եմ արդեն նրա հայ լինելու վրա, գոնե 50%, 50 գիտենք, որ մայրը հայ չի, բայց գոնե 50% հայ լինելուր արդեն կասկածում, ոչ մի հայ մարդ, գենետիկ հայ մարդ չի կարա ասի Սյունիքը թուրքական ա, ադրբեջանական տեղանուններ ա, հա, ու ոչ մի գենետիկ հայ չի կարա ասի, ինչպես, ոնց կարելի ա թուրքի տախպերություն, թուրքին մարդն ա, որ բարձրացավ գլխի տա խմելուց, հատրացավ ոտերը տալիս ձեր, ցունեմ խնդրում, պատերազմից առաջ Թուրքի եւ Ադրբեջանցի հետ քիրվայցին անելու քարոշչություն էր գնում պետական մակարդակով։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, եթե հիշում եք, վարչապետի կինը ինքը կողմերի հետ հանդիպումներ էր կազմակերպում նաեւ ընտանիքների։ Հիմա ասեմ, այդ զույգը, նրանք ոչ միայն ամուսիններ չգիտեմ, բայց իրանք հանցակիցներ են հաստատ։
ու իրանք պետական դավաճաններ են։ Պետի օրենքի ամբողջ խստությամբ պատասխան տան։ Մենք նրան ոչ վերացնելու ծրագիր ունենք, որ վերացնեինք ազատամարտիկներով, հաստատ կգտնեինք ձևը վերացնելու, բայց դա փրկություն չի։ Դա փրկություն չի, որը որպես որոշապուշներ հերոսացնեն։ Նա պետի օրենքի ամբողջ խստությամբ որպես պետական դավաճան, որպես հայրենիքը վաճառած պետական դավաճանի պատասխան տա ու ինքը շարքվել է, արդեն դասվել է Էնվերի Թալյաթի կողքը, որտեղ ոչ մեկը բացի Էնվերից ու Թալյաթից Թուրքիայի համար այդքան լավ բան չի արել, ինչքան Նիկոլ Փաշինյանը։ Արդեն Ալիևն ասում, ինչի համար եք Նիկոլին փնովում։ Նիկոլը փորձում է նոր Հայաստան ստեղծի։ Ես փորձում եմ հասկանալ ինչա գոչում նոր Հայաստան։ Եթե օրենք են բացատրում, այն ով չգիտի, 4-րդ հանրապետությունից են խոսում։ Ես փորձում եմ հասկանամ մի երկիր, մենք հայ ենք, Եվրոպա կլինենք, Ասիա կլինենք, մենք հայ ենք մեր ազգական բոլոր տրադիցիաներով, ադատներով, անգամ պատերազմի մասնակից կանայք, որ համարում են տղամարդ կանայք, նրանք մեկա, իրանք հայ են ազգությամբ, իրանք իրաց տեղը պատերազմի դաշտում էլ գիտեն։ Այդտեղ նեղացնելու ոչ մի բան չկա։ Հաջան։ Չնդեղ նեղացնելու բան չկա, եկեք տեղափոխվենք, տեսնենք ինչի են նեղացնում։